Սիրելի ունկնդիրներ, ողջունում ենք բոլորիդ, ես Հարութն եմ, Տիեզերք նախաձեռնության համահիմնադիրներից, մենք եւ Բունթիվին շարունակում ենք Տիեզերքին նվիրված պոդքասթների մեր շարքը ու մեր վերջին ֆորմատի համաձայն մենք ամեն շաբաթ հավաքվում ենք քննարկելու նախորդ շաբաթվա ընթացքում տեղի ունեցած հետաքրքիր տիեզերական իրադարձություններն ու լուրերը։ Տաղավարի ձեզ համար կաշխատեն Հարութը եւ մեր նախաձեռնության մյուս համահիմնադիրներից Ադամը։ Ադամ ջան, փոխանցում եմ քեզ։ Ողջունում եմ բոլորին։ Առաջին լուրով ուզում եմ պատմել չինացի աստղագնացների կողմից արված մի հատ հետաքրքիր փորձի մասին։ Ուրեմն օրեր առաջ չինացի աստղագնացները տիեզերքում, այսինքն Չինաստանի ազգային տիեզերական կայանում, եթե ավելի կոնկրետ, հետաքրքիր գիտափորձ են արել, փորձարկել են այսպես կոչված Ստիրլինգի շարժիչ։ Ստիրլինգ բառը ձկան հետ ասոցիացիան, նաև երևի ֆուտբոլիստի ինչ-որ, եթե ֆուտբոլ ասեն, լսում են Ռահիմ Ստիրլինգ, Ստերլինգ, այս դեպքում Ստիրլինգի շարժիչ մասին Ռահիմ Ստիրլինգ, եթե ռուսերենով ասեմ, ահա ինչ այդ Իրանից ներկայացնում, խոսքը մի հատ հետաքրքիր շարժիչի մասին է, որը ստեղծվել է դեռևս 19-րդ դարի սկզբներին, սակայն մեծ կիրառության չի արժանացել, էսիք ասեմ խի։ Ինքը Իրանից ներկայացնում է շարժիչ, որը արտաքին ջերմությունը վերածում է էլեկտրաէներգիայի։ Այսինքն կոպիտ ասած, եթե շատ կոպիտ ասենք, դու իրան տակություն ես տալի, ինքը դրանից էլեկտրաէներգիա է քեզ տալի։ Ինչի համար են ես փորձարկում արել, իրականում այս տիպի շարժիչով տիեզերքում աշխատանքը առաջինն էր, այսինքն նախկինում նման դեպք չէր եղել, որ այս տիպի շարժիչ փորձարկվի տիեզերքում, փորձարկումը հաջող անցել, իսկ նպատակը տիեզերական միջավայրում, այսինքն անկշրության մեջ դրա աշխատանքը ստուգելն է։ Գաղտնիք չի, որ ոնց Չինաստանը, նաև Ամերիկան մտադրված են Չինաստանի հարավային բևեռամերձ շրջանում լուսնային բազաներ կառուցել ու նման շարժ։ Այսինքն Չինաստանում կառուցել լուսնային բազաներ։ Չէ, Չինաստանը եւ Ամերիկան մտադրված են լուսնի հարավային բևեռամերձ շրջանում բազաներ։ Չինաստանի հարավային բևեռամերձ դրա։ Չէ, լուսնի հարավային բևեռամերձ, հա, շրջանում բազաներ կառուցել ու այս տիպի շարժիչը կարա մեծ օգուտ տա տեղաշարժվելու համար, նաև տեղաշարժվելու, նաև կայանների սնուցման բոլոր առումներով կարա օգտակար լինի, նաև սարքավորումների աշխատանքի, որովհետև ոնց գիտենք, արևային մարտկոցները այդքան էլ հուսալի չեն տիեզերական պայմաններում աշխատանքի համար, փոշոտվում են, հնարավորաշարքից դուրս կան, իսկ այս տիպի շարժիչները առավել հուսալի են ու նաև արևային պանելները նայած որտեղ է իհարկե, բայց հա, լուսնի վրա փոշոտվելու վտանգը այդքան շատ մեծ չի, ոնց Մարսի վրա, իրականում։ Հա, ուղղակի միշտ չի, որ այդ պանելները դեպի արևն են, էլի ուղված, այսինքն իրանք ճիշտ է, իրանց ռեսուրսը հնարավոր շատ ավելի համանափակ լինի, էլի։ Հա, նաև այդ առումով է կարևոր, որովհետև հենց այդ լուսնի հարավային բևեռամերձ շրջանում հատվածներ կան, որտեղ արևը ընդհանրապես չի ընկնում ու արևային վահանակները անիմաստ են դառնում։ Այդ խառնարանների ներսի պատերի հատվածներում արևը ընդհանրապես չի ընկնում։ Սառցեց ուղակներ էին դրանց ասում, եթե ճիշտ եմ հիշում, հատվածներ, որտեղ որ քանի որ արևը մուտք չունի, ոնց որ այդ հատվածներում սառնա, սառույցը եւ այլն։ Բացի դա, լուսնի մի գիշերը կոպիտ ասած 14 օր է տևում ու այդ առումով էլ հարմար չեն։ Հարմար չեն արևային պանելներով աշխատող սարքավորումները։ Մի բան է ավելացնեմ, այս տիպի շարժիչ փորձարկելու միտք ունի նաև NASA-ն, խոսքը տիեզերքում փորձարկման մասին է, ու դրա համար իրականացվելու է CRAST-ի առաքելությունը, որի շրջանակում արդեն 2027 թվականին մտադրվում է նման շարժիչ փորձարկել, բայց ավելի կատարելագործված տեսակը։ Ու ասեմ, որ երկրի վրա մեծ կիրառություն չի ստացել ցածր օգտակար գործողության գործակցի պատճառով ու համեմատաբար մեծ գաբարիտների չափսերի պատճառով, բայց ինձ թվում է այդ վերջինը շտկելի է, այսինքն անկշռության պայմաններում ինքը ավելի արդյունավետ է եղել, քան երկրային պայմաններում։ Արդյունավետության առումով կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց հուսալիության առումով ավելի հուսալի է։ Հասկացա։ Հա, հետաքրքիր էքսպերիմենտ է եղել, հուսանք հետո շարունակություն գտնի, որովհետև լուսնի վրա իրոք պետք է ինչ-որ էներգիայի հետաքրքիր աղբյուր կամ աղբյուրներ գտնել, մշտակ այդ բառը գտնել, բառն ասեմ, հա,
Երկարատև, հա, նկատում ես։ Ահա, այսինքն միշտ էներգիայի որոշակի աղբյուրի աղբյուր պահելու համար, էլի, որովհետև եթե ինչ-որ պահի ոնց որ ինչ-որ խնդիր առաջացավ ու եթե դու ունես բազա ընդեղ կան մարդիկ ու չես կարողանում էներգիա ստանաս ինչ-որ խնդրի պատճառով, դա հեչ լավ չի, էլի։ Հա, իրականում ճիշտ ես ասում, համաձայնեմ։ Հա, այսինքն պետքա որ պարբերական առումով, այսինքն միշտ ինչ-որ էներգիայի աղբյուր լինի, հա, էներգիայի աղբյուր լինի ու ինքը հնարավորինս անսպառին մոտ, էլի։ Լավ, տեղափոխվենք երկիր։ Starship Tiezerhavi մասին շատ ենք խոսել ու ամեն հաղորդման ընթացքում երևի ասում ենք, որ սպասում ենք հեսա Starship-ը թռնելու է եւ այլն, բայց այս անգամ իրոք լուրջ է, իրոք սպասում ենք, որ Starship-ը անգամ ճիշտ ենք ասում։ Այս անգամ ոնց որ թե ճիշտ ենք ասում, որովհետեւ եթե նախորդ անգամները հիմնվում ենք Musk-ի հայտարարությունների վրա, Musk-ը Elon Musk-ի մասին է խոսքով, SpaceX-ի հիմնադիրնա, գլխավոր ինժեները եւ այլն։ Եթե հիմնվում ենք Musk-ի հայտարարությունների վրա, այս անգամ արդեն կան որոշակի պաշտոնական տվյալներ։ Ուրեմն ըստ վերադառնանք մի հատ Musk-ի հայտարարություններին, ուրեմն ըստ Musk-ի թրիչքը պետքա տեղի ունենար, սկզբում ասվում էր փետրվար, հետո մարտ, հետո ապրիլ։ Այս անգամ արդեն որոշակի պաշտոնական տեսք է ստացել այդ հայտարարությունը ու SpaceX-ը Twitter-ի էջում հրապարակել է լուսանկարներ ու Starship-ից ու ասել է, որ պատրաստվում են այսպես կոչված գլխավոր փորձին, թրիչքային, ինչ է սա իրանից ենթադրում, մինչև ինչ-որ թրիչք կատարելը նախ տեղի ունենում վերջնական փորձ, գլխավոր փորձ, դա իրանց ենթադրում է հենց թրիշկի ժամանակ տեղի ունեցող բոլոր գործընթացների նույնական կրկնություն առանց թրիշկի, այսինքն պետք է անձնակազմը սպասարկող, թրիշկը սպասարկող անձնակազմը համոզվի, որ թրիշկը կանցնի բարեհաջող, դրա համար պետք է գլխավոր փորձ։ Իսկ շարժիչների այրում դինելու է, թե շարժիչների այրում, եթե ճիշտ եմ հիշում, հա, այսինքն կիրառվում է նաև այրման պրոցես առանց բանի, տեղից պոկվելու, այսինքն ամբողջ գործընթացը տեղի ունենում բացի թրիշկից, բնականաբար շարժիչներն միացնում ու անջատում են, իսկ ոչ թե միացնում պահում են, էլի։ Այդպես, այսպիսի մի հետաքրքիր հայտարարություն է եղել, որպես ժամկետ Twitter-ի հայտարարության մեջ նշվում է մյուս շաբաթը, բայց քանի որ մեր հաղորդումը եթերագնում նկարահանումից օրեր անց, այդ հենց եթեր գնալու օրը հնարավոր է նաև արդեն այդ փորձարկումը տեղի ունեցած լինի։ Բայց ամեն դեպքում դեռ սա ինչ-որ բան չի, էլի, այսինքն էլի հստակ չի, որոշակի պաշտոնական հայտարարություն է, բայց դեռ հստակ չի։ Թրիչքի, հենց բուն թրիչքի համար պետք է քաղավիացիայի թույլտվությունը, քաղավիացիան կարգավորում է օդային շարժը, իսկ հրթիռը օդային շարժի մի մաս է կազմում առնվազն որոշակի ժամանակ։ Քաղավիացիայի թույլտվությունը լիցենզիայի տեսքով է լինում, որը որ դեռևս տրված չի, բայց սրա հետ մեկտեղ քաղավիացիան նախնական պատուհան է նշել թրիչքի համար ապրիլի 17-ին Երևանի ժամանակով ժամը 15:00-ից մինչև 19:00-ը։ Այսինքն այն ժամանակահատվածը, որի ընթացքում թույլատրվում է թռիչքի իրականացումը։ Հա, պատուհան կոչվածը հենց դա է, ու այդ ընթացքում հնարավոր է, որ թռիչքը տեղի ունենա։ Բացի քաղավիացիայի հայտարարությունը, նաև էլի Musk-ին պետք է գանք, նաև Musk-ն է հայտարարություն արել ու նշել է այն շաբաթը, այսինքն այն շաբաթվա ընթացքը, որի ընթացքում որ տեղի ունենալու գլխավոր փորձը։ Եթե այդպես լինի, հնարավոր է, որ նույնիսկ ապրիլի 17-ից շուտ տեղի ունենա թրիչքը, բայց էլի դեռes ամեն ինչը ամեն դեպքում հայտարարությունների մակարդակում է, դեռ մինչև թրիչքը պետք է տեղի ունենա գլխավոր փորձը, հետո նոր արդեն կարողանանք խոսենք թրիչքի մասին։ Իդեպ ամեն դեպքում ուզում եմ հիշեցնեմ մի քանի բան Starship-ի մասին, ինչով է կարևոր, էլի, ես ինչ թրիչք եմ։ Ուրեմն Starship-ը շատերը համարում են որպես նոր ժամանակների հաջորդ սերնդի, հա, եւ այլն, sense դիեզերանավ կամ հրթիռատիեզերանավ, ինքը
եթե մեկնարկելու պահին ինքը դառնալու է պատմության մեջ մեկնարկած, պատմության մեջ դրիշ կատարած ամենահզոր հրթիռը, իր ընդհանուր բարձրությունը կազմում է 120 մետր, երկարությունը 120 մետր, ահռելի չափը, իրանից ներկայացնում է ինքը երկու հիմնական աստիճան, հա, այսպես ասենք, առաջի աստիճանը ամբողջովին իրանից ենթադրում է հենց մեր պատկերացրած այդ աստիճանը, հա, այսինքն ինքը ամբողջովին վառելիքով է պատված, այ երկրորդ աստիճանը արդեն իրանից ներկայացնում է ոչ միայն հրթիռ, ոչ միայն ունի վառելիքի համար նախատեսված բակ եւ այլն, այլ նաեւ տիեզերանավ, այսինքն հենց այդ հատվածում են հրթիռ տիեզերանավ գտնել, հա, հենց այդ հատվածում են գտնվելու տիեզերագնացները, ու մեր սիրելի Starship-ը բազմակի օգտագործմանը, սա բացառիկ երևույթ է ամեն դեպքում լինելու, որովհետեւ մենք փաստացի ճիշտ է արդեն ունենք Falcon-ի օրինակը, բայց սա ինչով է բացառիկ լինելու, որ Starship-ի տիեզերանավում միաժամանակ կարա գտնվի ոչ թե 4-5 մարդ, իսկ ներկայիս տիեզերանավերի պայմաններում սա ինչ որ նույնիսկ 4-5 ինքը մեծ թիվ է, օրինակ Dragon-ը ինքը տեղավորում է մաքսիմում 7 մարդ, Soyuz-ը 3, ու այսպես շարունակ Starship-ը տեղավորելու արդեն, նու տարբեր թվեր են ասում իհարկե, բայց նույնիսկ նշվում է մինչև 100 մարդ. Ես հենց այդ թվին եմ ամենաշատը հանդիպել, ամենատարածված թիվը հենց 100-ն է, բայց չգիտեմ ինչքանով է. Սա ամենատենց օպտիմիստական ոնց որ պատկերացումն է, նպատակն է, հա, ամբիցիան է, բայց եթե նույնիսկ 100 չեղավ, եղավ 50, սա էլ ինչ-որ բացառիկ թիվ է. Դրա համար Starship-ը ամեն առումով է բացառիկ. Նաև տիեզերք օգտակար բեռ հանելու տեսանկյունից, էլի դուրս բերելու տեսանկյունից, այսինքն ինքը բացառիկ է բոլոր առումներով, ինքը նաև բացառիկ է լինելու այն առումով, որ ոչ միայն հնարավոր է լինելու դրանով, այսինքն այդ համակարգով իրականացնել ուղեցրային թռիչքներ, օրինակ, այլ նաև հեռահար թռիչքներ դեպի լուսին, դեպի Մարս, ուստի նաև ավելի հեռու, նայած թե ինչքան մարդկանց երևակայությունն ու հնարավորությունները կհասնեն, էլի։ Հա, իրականում շատ նախագծեր են կապվում Starship-ի հետ ու իրականությանը մոտ, ինձ թվում է։ Ուհ, այս պահին համենայն դեպս Artemis լուսնային առաքելությունը ինձ թվում է շատերն են արդեն ծանոթ դրան, մարդկանց լուսին վերադարձը պետք է իրականացնի այս Starship-ը, ճիշտ է Starship-ը չի երկրից տանելու դեպի լուսին, բայց Starship-ը լուսնի ուղեցրից աստղագնացներին իջեցնելու է լուսնի մակերևույթ, ու իրականում Artemis առաքելությունը, Artemis 3-ը, հա, որ ընթացքում պետք է աստղագնացներ իջնեն, հենց սրանից է կախված, այսինքն կախված է Starship-ի ստեղծվելուց, շահագործման անցնելուց։ Շուտ Starship-ը պատրաստ լինի, այդքան շուտ կարելի ասել Artemis 3-ը։ Հա, փաստացի ժամկետների մեջ հասցնեն տեղավորվել, հա։ Սրանք իրար հետ կապված են։ Ուհ, սրանք իրար հետ կապված են։ Բացի դա, Starship-ը նաև միանշանակ նպաստելու է տիեզերական զբոսաշրջության զարգացմանը, որպես օրինակ ասեմ, որ արդեն երկու հաստատված պատվեր կա Starship-ով զբոսաշրջային առաքելության։ Ուրեմն առաջինը միլիարդատեր, ճապոնացի միլիարդատեր Յուսակու Մաեձավայի առաքելությունն է, ինքը ու իր հետ 8 լուսանկարիչներ իր հաշվին ընդվորում։ Շատ չեն լուսանկարիչները։ Երևի շատ ֆոտոգենիկա մեր սիրելի Մաեձավան, մի խոսքով իր հետ միաժամանակ 8 լուսանկարիչներ ուղևորվելու են լուսին զբոսաշրջային առաքելության առանց վայրեջքի, ու վերադառնան, բացի դա, նաև Դենիս Տիտոն, հայտնի էլի միլիարդատեր, ու այսակ ասեմ նաև ինչով ինքը հայտնի է տիեզերագնացության մեջ, Դենիս Տիտոն է պատվիրել առաքելություն իր կնոջ, ու նաև դեռ այդ մարդկանց անունները չի հիշում, բայց ուրիշ մարդիկ են լինելու անձնակազմի մեջ, դեռ չգիտեն քանի հոգի Տիտոյի դեպքում, բայց ամեն դեպքում ինքնուկինը հաստատ լինելու են այդ տիեզերանավի մեջ։ Ինչով է հայտնի Դենիս Տիտոն, եթե մեզ լսողները տեղյակ են տիեզերական զբոսաշրջությունից առհասարակ,
Ուրեմն իրանք հաստատ գիտեն Տիտոյին, որովհետև Տիտոն պատմության մեջ առաջի պաշտոնական դիեզերական զբոսաշրջիկն է, ուրեմն 2001-ից 2009 թվականներին սենց հետաքրքիր շրջան է եղել, երբ որ դիեզերական զբոսաշրջությունը սկսեց առաջի քայլերը կատարել, ճիշտ է 2009 թվականին ալիքը մարեց, հետո նորից վերականգնվեց որոշ ժամանակ հետո, բայց ամեն դեպքում Տիտոն եղել է առաջին մարդը, ով որպես ոչ պրոֆեսիոնալ, նո ամեն դեպքում առաջին մարդը չի եղել, եթե լինենք ավելի անկեղծ, էլի Իրանից առաջ էլի մարդիկ են եղել, ովքեր չեն եղել պրոֆեսիոնալ, եղել են սիրողական երկու հոգի, բայց ուղևորվել են դիեզերք։ Ամեն դեպքում Տիտոյի դեպքը բացառիկ էր, որովհետև նախ պաշտոնական էր, երկրորդը Տիտոն օրինակ տեղակեր, թե ոնց պետք է սովորել էր, այսինքն թե ոնց պետք է դիեզերանավը կցի ձեռքով միջազգային տիեզերական կայանին, եթե հանկարծ խնդիր առաջանա ու ավտոմատ կցումը տեղի չունենա, առանձին դասընթացեր անցել ՆԱՍԱ-ում, Ռոսկոսմոսում եւ այլն։ Մի խոսքով Տիտոնին պատրաստված ա եղել իրականում, Տիտոյի առաքելությունը ինքը բացառիկ էր ու դրա համար ոնց որ պատմության մեջ մնացել է, Տիտոն այս առումով հայտնի է պատմությանը։ Ու հնարավոր է նաև երկրորդ իր տիեզերական թրիշկը կատարի, այս անգամ շատ ավելի հեռու, միջազգային տիեզերական կայանը մեզնից 400-420 կիլոմետր բարձր, իսկ լուսինը բնականաբար շատ ավելի հեռու։ Ու ինչն է հետաքրքիր, մի հետաքրքիր փաստ էլ, Տիտոն 82 տարեկան է, 82 տարեկան օգոստոսին դառնա 83, այսինքն ու եթե հաշվի առնենք, որ այդ առաքելությունը օրինակ ենթադրում են, որ տեղի կունենա 2024-5 թվականից ոչ շուտ, ինքը այդ ժամանակ կլինի 85 տարեկան, այսինքն 85 տարեկանում ինքը կհասնի լուսին ու ռեկորդ կխփի, տարիքային առումով նաև կդառնա, նու գուցե չդառնա, այսինքն գուցե Մահեզավան իրենից առաջ անցնի, բայց ամեն դեպքում կդառնա պատմական դեմքով առաջին լուսնային զբոսաշրջիկներից է։ Երևի Starship-ից դեռ այսքան է, եթե ինչ-որ բան հիշեմ ավելացնելու, կավելացնեմ, ուղղակի վտվյալները շատ են իրականում, Starship-ից կարելի է շատ երկար խոսալ, բայց դեռևս այսքան է։ Դու Արտեմիս առաքելության մասին խոսացիր, ես այդ մասով մի հատ լուլ ունեմ հայտնելու։ Ապրիլ 3-ին NASA-ի տնօրեն Բիլ Նելսոնը ուղիղ եթերում հայտարարեց, թե ովքեր են լինելու Արտեմիս 2 առաքելության անդամները։ Այո։ Այս այն առաքելությունն է, որի շրջանակում տիեզերանավը ուղարկվելու է դեպի լուսին, բայց վայրեջք չի կատարելու լուսնի վրա, պտտվելու է նրա ուղեցրում ու հետո վերադառնալու է երկիր։ Խոսքը օդաչուավոր թռիչքի մասին է, այսինքն մարդիկ են լինելու, հա, 4 տիեզերագնացներ են լինելու։ Տիեզերագնացներից առաջինը Քրիստինա Կուկն է, ինքը ներկայացնում է NASA-ն ու լինելու է առաջին կին տիեզերագնացը, որը այդ աստիճան հեռու թռիչք է կատարում ու առհասարակ հասել է լուսնի ուղեցիր, ու լուսնի ուղեցիր հասած առաջին կինն է լինելու։ Կուկը տիեզերքում արդեն մի անգամ եղել է, դեպի միջազգային տիեզերակայան առաքելության մասնակցել։ Ինքնու Ջեսիկա Մեյը նույնիսկ ռեկորդ են սահմանել բաց տիեզերքում, միաժամանակ երկու, ինքնու Ջեսիկա Մեյն են դուրս եկել ու միաժամանակ գտնվելու ռեկորդ են սահմանել։ Երկրորդ աստղագնացը Վիկտոր Գլովերն է, որը նույնպես NASA-ն է ներկայացնում։ Գլովերը նախկին ռազմական օդաչու է, ով մասնակցել է ռազմական գործողությունների Իրաքում, հետո վերապատրաստվել է, աստղագնաց է դառել ու հիմա ուղևորվելու է դեպի լուսնի ուղեցիր, Իրաքից դեպի լուսին։ Հա, Իրաքից դեպի լուսին։ Գլովերը նույնպես փորձում է տիեզերքում լինելու ու էլի մեկ առաքելության մասնակցել դեպի միջազգային տիեզերակայան։ Երրորդը Reed Wiseman-ն է, ով լինելու է տիեզերանավի հրամանատարը, ինքը նույնպես ներկայացնում NASA-ն ու մեկ թռիչք է իրականացրել դեպի տիեզերք։ Իսկ չորրորդ աստղագնացը, այ չորրորդն է հետաքրքիր, չորրորդը հետաքրքիր է, խոսքը Ջերեմի Հանսենի մասին է, ով NASA-ն չի ներկայացնում, ներկայացնում է կանադական տիեզերական գործակալությունը ու տիեզերքում չի եղել։ Այո, այդ մասը իրականում ասա, հա, ֆանտաստիկ է, տիեզերքում չգտնվելով առաջին թռիչքով միանգամից դեպի լուսին, հա, հա, այդ մասը շատ հետաքրքիր է։ Սպասվում է, որ այս առաքելությունը կայանալու է 2024 թվականի նոյեմբերին, այս մասով երևի թե այսքանը։ Նո, հա, երևի էլի ինչ-որ ժամկետների հետաձգում կունենան, հնարավոր է լինեն ու շատ հավանական է, Արտեմիս 1-ի ժամանակ էլ էլի,
Երևի չգիտեմ, նո նորմալ է իրականում որ այդ հետաձգումները լինում են, այսինքն այս մասշտաբի առաքելությունների դեպքում ինչ որ այդ նախնական ասված ժամկետը ինքը ոնց որ մեգա անոմալ կլինի էլի, ոնց որ գերբնական կլինի, եթե ժամկետի մեջ տեղավորվեն, ու հիմնականում չեն տեղավորվում։ Իդեպ հիշեցնենք նաև մեզ լսողներին, որ Artemis 1 առաքելության ժամանակ էլի ուղևորություններ եղել դեպի լուսին, բայց առանց Օրիոնի մեջ, այո, Օրիոնի մեջ ոչ թե բանականություններ էին, այլ ուղղակի մանեկեններ։ Ճիշտ է, այդ մանեկենները իրականում շատ կարևոր են, ինքը իրանց ոչ թե որպես դեկորացիա են տեղադրել տիեզերանավի մեջ, հա, այսինքն իբր մարդ կա էլի տիեզերանավի մեջ, այլ մանեկեններին կցված են տարբեր սարքավորումներ, որոնք որ ֆիքսում են, թե ինչա տեղի ունենում այդ ռիշկի ընթացքում։ Հետո բնականաբար այդ ֆիքսացը արդեն օգտագործվում է, երբ որ հերթը հասնում է օդաչուավոր թրիշներին, երբ որ այդ ամեն ինչ, երբ որ տիեզերանավի մեջ արդեն մարդիկ կան, ու նաև հիշեցնենք հենց որ Արտեմիս առաքելությունը ինքը ոչ միայն ենթադրում է այդ ուղղակի մարդկանց վայրեջքը, հա, այսինքն առաքելությունների շարք է, կարելի ասել մի հսկայական ծրագիր նույնիսկ, որի շրջանակում որ մենք գուցե կունենանք բազաների հիմնում, հա, որոշակի, որոնք որ էլի չեն լինի շատ ժամանակավոր, այսինքն 7 օրով կամ մի ամսով, այսինքն մենք փաստացի գնում ենք լուսնի վրա հաստատվելու, բնականաբար ոչ աննպատակ էլի, ինքը ունի նպատակներ, հետագայում արդեն մենք լուսնից հետո պետք է հաջորդ ցատկը կատարենք դեպի Մարս ու փորձենք Մարսում արդեն ոչ թե ուղակի ինչ-որ աշխատանքի համար բազաներ հիմնենք, այլ հենց մարդկային, մարդկանցից բաղկացած գաղութ, հա, լավ առումով գաղութ, ու հետաքրքիր գործընթացը, հետաքրքիր է, երբ այդ ամեն ինչը տեղի ունենա, իրականում ամեն անգամ այս ամեն ինչի մասին, երբ որ խոսում ենք, ավտոմատ մտքով տեղափոխվում եմ, այդ մտքով այդ պրոցեսի մեջով անցնում եմ, ու ոնց որ չեմ համբերում, թե երբա նախ լուսին վերադարձը լինելու, որովհետև լուսին թրիշկի ժամանակ ես ամեն դեպս ծնված չէի, դու համոզված եմ, էլի ծնված չէի, եթե տարիքը ճիշտ եմ, ճիշտ գիտեմ, ու ոնց որ շատերին է հետաքրքիր զգացողությունն էլ, երբ որ գիտես, որ քո տեսակը ներկայացնողներից ինչ-որ մարդիկ գտնվում են ինչ-որ ուրիշ օբյեկտի վրա, որ կներես այն պահը, որ դու ուղի եթերով այդ ամեն ինչ իրականատես ես լինում ռեալ ժամանակով, այդի ինչ-որ ֆանտաստիկ զգացողություններ այն ստվում առաջացնում, ու ես է ավոր սպասում եմ, թե երբ այդ պահը գալու։ Ու նաև մենք այս դեպքում ունենալու ենք հետևող շատ հզոր համակարգեր, այսինքն չի լինելու զուտ ինչ-որ վատ որակի, վատ ձայնագրությամբ և այլն, այլ լինելու են բազմաթիվ տեսախցիկներ, բազմաթիվ հետևող արբանյակներ և այլն, մի խոսքով մենք այդ ամեն ինչ իրոք վայելելու ենք, ոնց որ ֆիլմը կվայելենք, էլի ինչ-որ այդ տիպի, ու փաստորեն դուրս է գալու, հա, մենք նայում ենք ինչ-որ գիտաֆանտաստիկ ֆիլմ, ուղղակի տեղի ունենում այդ ամեն ինչ իրականության մեջ։ Լավ, քանի լուսին ենք գնացել, գնանք Մարս։ Մարսում մի հատ յուրահատուկ սարքավորում ունենք, որը իրատեսակով չունի կրկնություն, խոսքը Ingenuity դրոն ուղաթիռի մասին է, որը առաջին ուղաթիռն է այլ մոլորակում, հա, այսպես ձևակերպենք։ Ingenuity-ին ուղարկվել էր որպես փորձնական առաքելություն ընդամենը 5 թրիչ կատարելու համար, որի արդյունքում որ պետք է գիտնականները, ասա ինժեներները հասկանային, թե ուղաթիռի կոնցեպտը ոնց է աշխատում, օրինակ մարսյան նոսեր մթնոլորտի պայմաններում։ Փորձարկում այնքան հաջող է անցել, որ Ingenuity-ին արդեն կատարում է իր 49-րդ թրիշքը, ապրիլի 2-ին Ingenuity-ին 49-րդ անգամ բարձրացել է մարսյան օդ։ Այս թրիշքը ինչով է յուրահատուկ, որ ինքը սրա ընթացքում հասցրել է 2 ռեկորդ սահմանի, մեկը արագության ռեկորդ, մեկը բարձրության ռեկորդ։ Խոսքը 6.4 մետր վարկյան արագության մասն է և 16 մետր բարձրության, սրանք ռեկորդային են եղել ուղաթիռի համար։ Նախկինում 10 մետր էր, չէ, բարձրացել, եթե ճիշտ եմ հիշում, առավելագույնը։ Նախկին բանը ես էլ
այդ առումով կոնկրետ չեմ հիշում, բայց մոտ էր 10 մետրին ու սա էլ ինչ-որ հետաքրքիր նվաճում է, այսինքն ինջինյուիթին ինչքան նոր ինչ-որ առաջադրանքներ են տալիս, ինքը այնքան կարողանում է իր գլխից բարձր թռչի։ Փորձարկում են տենան ինչքան կձգի ու անընդհատ դիմանում այդ փորձարկումներին։ Դե հա, իմաստը ամեն դեպքում դա է, այսինքն պետք է ինջինյուիթին կոպիտ ասած տանջել ենքան, մինչև ինքը շարքից դուրս չգա, որովհետև ամեն դեպքում այս ուղղաթիռը փորձնական է, ինքը այդքան զինված չի ինչ-որ արտասովոր սարքերով, որ իրան կարողանան ինչ-որ լուրջ նպատակներ դնել ինժինյուրի առաջ։ Իրականում հա, օգուտներ տալիս է, մեկը հենց օդից հավաքված տվյալներն են, որոնք օգտագործվում են Perseverance մարսագիտացի աշխատանքի համար, հա, բայց առաքելության բուն նպատակը հենց փորձարկումն է։ Բայց այդ պահը լավ ասեցին, ինժինյուրին լուսանկարներ անում, օրինակ օդից ու հասկանում են, թե Perseverance-ը ինչ ճանապարհներով կարա գնա, որտեղ ծուղակները շատ են Մարսի վրա։ Իհարկե, ցանկացած անհարմար քար կարա Perseverance-ի համար, ավելի շատ Անիվի համար, օրինակ Անիվներից մեկի համար դառնա ճակատագրական, դրա համար ճանապարհը շատ կարևոր է գծել ճշգրիտ։ Մենք ամեն դեպքում Perseverance-ը վարում ենք այստեղից, այսինքն հրահանգները ուղարկում են այստեղից ու պետք է շատ կոնկրետ իմանալ, թե ուր է գնում։ Բացի սա, նաև նպատակակետերի առումով ինժինյուիթին օգնում է Perseverance-ին հասկանալ, թե որ ուղղությամբ շարժվել, ինչ ուսումնասիրել եւ այլն։ Իդեպ մի բան էլ ավելացնեմ, այս 45 թրիշների ընթացքում ինժինյուիթին արդեն ավելի քան 11 կիլոմետր ճանապարհ անցել ու կատարել է ավելի քան 87 րոպե, մոտ շուրջ 87 րոպե թրիշք, այսինքն ինքը այս ընթացքում 87 րոպե ժամ 20 րոպեից մոտավորապես ժամ ու կես գտնվել է օդում ու իհարկե կտրած ճանապարհն էլ է տպավորիչ ավելի քան 11 կիլոմետր։ Երևի այսքան ինժինյուիթից։ Տպավորիչ ռեկորդ էր։ Տենանք թե ինչքան կծկի ինժինյուիթին մասնագետների ձեռքում։ Հետաքրքիր է, ու մի բան էլ էս առումով ավելացնեմ, որ ինժինյուիթի տեխնոլոգիան արդեն իսկ փորձում են կիրառեն ուրիշ առաքելությունների ընթացքում, օրինակ Սատուրնի արբանյակների վերաբերյալ կան նպատակներ, ուղաթիռներ ուղարկելու եւ այլն։ Ուղաթիռը ավելի կոնկրետ Dragonfly ուղաթիռի մասին է խոսքը, հետո ինչ որ առիթով կանդրադառնանք անպայման այդ առաքելություններին, էլ իրանք շատ հետաքրքիր են ու բավականին ամբիցիոս։ Դու եթե վերջացրիր, ես հաջորդ ուրի մասին խոսեմ։ Ովքեր որ հետևում են տիեզերական անցուդարձին, երևի կհիշեն են լուրը, որը վերաբերվում է Ջեյմս Վեբի կողմից հայտնաբերված 4 գալակտիկաներին, ոսկե 2022 թվականին արված հայտնաբերման մասին, ինչով են յուրատուկես գալակտիկաները։ Դրանք ռեկորդային հեռավորության վրա են գտնվում ու փաստացի հայտնաբերված ամենածեր գալակտիկաներն են։ Ամենահեռու, հա, ամենահեռու ու ամենածեր փաստացի մեր համար, եթե հա, եթե դիտա, եթե հաշվի առնենք, որ օրինակ մենք իրանց նայում ենք կենթանի ժամանակում, հա, եթե տենց դիտարկենք, բայց այդպես չի, բայց եթե տենց դիտարկենք, իրանք ամենածերն են դուրս։ Ամենածերն են։ Ճիշտ է, հայտնագործությունը մոտ մի տարի առաջ ա եղել։ Իմենք չի եմ այս մասին խոսում, էլի այդ հայտնագործությունը, հայտնաբերումը հաստատելու համար նոր ուսումնասիրություններ են արվել ու հաստատել են Ջեյմս Վեբի կողմից ուղարկված տվյալները, այսինքն սխալանք չկա, խոսքը ճիշտ տվյալների մասին է։ Դրա համաձայն գալակտիկաներից 3-ը գտնվում են մոտ, այսինքն ոչ թե գտնվում են, այլ առաջացել են մեծ պայթյունից մինչև 500 միլիոն տարի հետո, իսկ գալակտիկաներից մեկը ավելի շուտ առաջացել, մոտ 320 միլիոն տարի հետո։ Ինչից շուտ։ Ավելի վաղ, քան 3 գալակտիկաները։ Հա, թե չէ արդեն։ Հա, ամեն ինչ խառնում է իրեն։ Ահա։ Ու հենց այս գալակտիկան ինքը ռեկորդային հեռավորության վրա գտնվող գալակտիկա է, ու սպայն հայտնաբերված ամենահեռուն է։ Այս տվյալները, ոնց որ ասացի, ստացվել են Ջեյմս Վեբի կողմից, ուսումնասիրվել են ու հաստատվել են ու տպագրվել են, եթե չեմ սխալվում, ճիշտ այս պայմանը չեմ հիշի, բայց գիտական ամսագրերում են, հա, հրատարակվում։ Իրականում հա, ստացված տվյալները, ինչքան էլ որ օրինակ սկզբում արժանահավատ են թվում, ճիշտ են թվում, դրանք պետքա որոշակի ստուգում, մշակում եւ այլն։ Այդի իրանից ինչ-որ ժամանակ է պահանջում։ Մի բան էլ ավելացնեմ, հոդվածում նշված էր, որ այդ գալակտիկաները առաջացել են սենց կոչված ռեիոնիզացիայի դարաշրջանում։ Հա, ռեիոնիզացիայի դարաշրջանում։ Այդ դարաշրջանն է, եթե ճիշտ եմ
հիշում այն դարաշրջանը, երբ առաջին աստղերն ահավել ձևավորվել են գալակտիկաները ու առաջին աստղերն են, այսինքն խոսքը ամենավաղ շրջանում ձևավորված գալակտիկաների մասին է։ Ըստ էության մեզ բացյունից որոշակի ժամանակ հետո, երբ որ ձևավորում են արդեն կայուն ատոմները, հետո տեղի ունենում քո ասած պրոցեսը ու ատոմները նորից իոնիզացվում են, խոսքը հենց այդ դարաշրջանի մեծ պայթյունի տեսության մեջ այդ հատվածները դարաշրջան են, էլի դարաշրջան են ասում, ասա պետք չէ էլի ոնց որ հասկանալ հենց, այսինքն չգիտեմ 100 տարի էլի օրինակ, հա, կամ ինչ որ կոնկրետ թիվ, ինքը դարաշրջանով բնորոշվում է որոշակի հատված։ Հա, մեկ էլ ես լուրիտ ավելացնեմ, որ դե ըստ այս պահին եղած տվյալների մեծ պայթյունը տեղի ունեցել 13.8 միլիարդ տարի առաջ, եթե գալակտիկայի վերաբերյալ տվյալները ճիշտ են, այսինքն դուրս է գալիս մենք 13.5 միլիարդ տարեկան գալակտիկա ենք ֆիքսել, ու այդքան լուսատարի հեռավորության վրա գտնվող իհարկե նաև այստեղ մի քիչ ճշգրտենք, որ այդ գալակտիկան այս պահին գոյություն չունի, բնականաբար եթե հենց հիմա հենց այս պահի դրությամբ էլի փորձենք նայենք, բայց բնականաբար տարիքը կարող ենք ասել, էլի, այսինքն երբ որ ասում ենք 13.5 միլիարդ տարեկան, դա չի նշանակում որ գալակտիկան այս պահին կա ու իր տարիքը 13.5 միլիարդ, այս ժամանակ արցակած լույսը նորամես է ասում, հա, ուղղակի արցակած լույսն է նորամես ասում, որտեղ լույսն էլ ունի արագություն պլյուս տարածությունը ընդարձակվում է, ունենում են կարմիր շեղում եւ այլն եւ այլն եւ այլն, չխորանանք այդ կարմիր շեղումն բավ լավ հիշացրիր, այդ 4 գալակտիկաների կարմիր շեղումը 10 գերազանցել է, այսինքն իրանք աշխատել են մենակ, ոչ թե աշխատել են, իրանք լույսը մեզ ասել է մենակ ինֆրակարմիր տիրույթում, ու Ջեյմս Ուեբը այն միակ, այս պայն եղած այն միակ սարքավորումն է, միակ աստղադիտակն է, որը կարա այդ հեռավորությունից եկած լույսը ֆիքսի։ Հա, ինֆրակա այդ դեպքում խոսքը շատ թույլ ալիքների մասին է, բայց Ուեբի հզորությունը թույլ է տալիս դրանք ֆիքսել։ Լավ, երևի այսօր ավարտենք, մեր ժամանակը սպառվեց, սիրելի ուղդիրներ, շնորհակալ ենք, որ լսեցիք կամ դիտեցիք մեզ կամ երկուսը միասին, անպայման կհանդիպենք մյուս շաբաթ։ Հաջողություն։